38-րդ օր մեծ բահկի։ Քո գասկածը քո հավատի թույլության արդյունքն է։ Դու վայր ես դրել մի զորավոր զենք, Աստծո վախը, և ձեռքդ ես վերցրել մի թույլ եղեք մեղավոր մտածումներին հագաճարելը։ Թո այդ և զինվիր հրեղեն սրով, Աստծո վախով, և երբ մոտենան քեզ մեղավոր մտքերը, ապա Աստծո վախի գրագը գայրի դրանց, ինչպես հարթ։ Ովքեր Աստծո վախն ունեն, ցանկությունները չեն այրի նրանց։ Քո գասկածը հավատի թույլության արդյունքն է։ Շնորհարա, ուշադիր եղիր արդարության հարցում և սկսիր քեզանից։ Ասենք, թե դու ունես տարբեր ծառաներ։ Ենթադրենք, թե նրանցից ոմանք լավն են, ոմանք վատը։ Բնական է, որ գահարկես լավերին և գբաճես վատերին։ Եթե լինես թադավոր թիրքում, գկովես բարիներին և գբաճես անորեններին։ Ուրեմն, դու, որ մահկանացու մարդ ես, արդարություն ես գիրարում, ապա Աստված, որ համայն աշխարի միակ հավերժական թագավորն է, միթե արդար չի հատուցելու ամեն մեկին իր արարքների համար։ Եթե այս մերժես, կնգնես անօրենության մեջ։ Լավ հիշիր իմ խոսքերը։ Շատ մարդասպաններ ամբադիժ մահացել են անգողնում, առանց իրենց ոճիրների համար բադիժ գրելու։ Իսկ որտեղ է Աստծո արդարությունը։ Հաջախ 50 սպանություն գադարած ոճրակորձը մեկ անգամ է գլխատվում։ Որտեղ նա պիտի բաճվի իր մույս 49 սպանությունների համար։ Եթե ասես, թե հանդերձյալ կյանքում չկա դատաստան և հատուցում, Աստծուն կմեղադրես անիրավության մեջ։ Բայց մի զարմացիր դատաստանի հետացկման վրա։ Ամեն մրցող մրցումից հետո գամ բսակվում է, գամ խայդարակվում։ Երբեք մրցավարը մրցողներին չի բսակում, քանի դեռ չի ավարտվել մրցումը։ Նա սպասում է, որ բոլոր մրցողները հադեն վերջնակիցը, որից հետո միայն հաղթողներին բսակում է և հանցնում մրցանակները, այդպես էլ Աստված։ Քանի դեռ շարունակվում է մրցավազքը այս կյանքում, նա առայժմ մասամբ օգնում է արդարներին։ Հետագայում նա վարձը կհատուցի ամբողջությամբ։ Գոչում ընծայության գրք։